ասելու բար չկա։ Ես մենակ կարամ ասեմ ցանկացած հայի, հայի, որ ասես ամենապակասը 70%-ը հայոյանք են տալու։ Իհարկե վրթովա, շատ ված, շատ ված բացասական բան կարծիք։ Իհարկե դա ստորություն է, նման բան միայն վայրի ցեղերը, որ ոչինչ չեն հասկանում, հերոս անգամ չգիտեն ինչի մասին կարելի է հերոսացնել մարդուն։ Դե պարզա կանեն ամեն ինչ, ինչ որ մեզ դեմ լինի հայերին, մինակ թե աղլացնեն մեր վերքի վրա։ Էլ ինչ, ինչ կարծիքի են։ Դրանով Ադրբեջանը իրեն դեմքը բացահայտեց ամբողջ անորության առաջ, որ ագրեսորները իրենք են, ոչ թե հայ ազգը։ Իրա ժողովրդին հասկացնում է, որ եթե դուք ամեն մեկը մի հատ հայի գնով կտրեք, ուրեմն կստանաք հերոսի կոչում և գումարներ։ Սա արդեն մի ժողովրդին հրահրելու մի հատ լավ միջոցա, որը պրոպագանդա է ու կենթանի պրոպագանդա։ Ալիևը կարողացավ գներ հողով Հունգարիայի կառավարությանը, այսքան երկուքն նույնքան հանցավոր են։ Ալիևը չի կործադրեց ոճիրը, բայց ոճիրը կործադրողի համահավասար պետք է որ թադվի, որովհետև այն ոճիրը, որ պատահեցավ, անմարդկային էր։ Ինչպիսի մարդիկ են, ցածրագույն բարոյական չափանիշները, որոնք կարան տապարով մարդ սպանեն, հետո ազգային հերոս դառնան։ Ռամիլ Սաֆարովը, որը խոխողեց մեր այս պային, գնաց վիճակում կացնարեց, դա արդեն մարդկային տականություն է, իսկ նրանց նախագահի վերաբերմունքը, որ կարողանում են նման մարդասպանին երկրում արդարացնել և նույնիսկ հերոսի կոչում տալ, դա արդեն բոլոր բարոյական սահմաններից դուրս է։ Խեղճ են, ես կմեղկանամ այդ ժողովրդին վրա, որ նման նախագահ և նման հերոսներ ունեն, պարզապես կմեղկանամ։